Գիտեք ինչ ութուրքյան գոյություն ունի։ Գիտեք սրանք ինչ պայմանագրեր են։ Վլադիմիր Ժիրինովսկին բացում է բոլոր փակագծերը։ Yerevan-Post.com-ը գրում է. Նախ նշենք, որ սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի զինված ուժերը լայնածավալ հարձակում են իրականացրել Ղարաբաղում, թիրախավորելով նաև խաղաղ բնակավայրեր։ Հայաստանի Հանրապետությունում ու Ղարաբաղում սեպտեմբերի 27-ին հայտարարվել է ռազմական դրություն։ Աշխարհը սառնասրտորեն աչքի է փակել այս ամենի վրա, սակայն մեզ սատարողներ ևս կային։ Լիբերալ-դեմոկրատական կուսակցության առաջնորդ Վլադիմիր Ժիրինովսկին ասում եմ. Գիտեք սրանք ինչ պայմանագրեր են, գիտեք ինչու այժմ Թուրքիան գոյություն ունի։ Մեր շնորհիվ, Կարսի և Մոսկվայի պայմանագրերի շնորհիվ, ըստ Կարսի պայմանագրի հայկական Կարսը, Արդահանը, Անի, Սուրմալուն, Արարատ լեռը տվեցինք թուրքերին, ինչի համար, որ հիմա Թուրքիան մտնի մեզ ազդեցության գոտիներ, նրանք ուզում են մեզանից խլել նաև Ղրիմը, մենք մտածել ենք այդ հարցի շուրջ, օտարերկրագործական Լենինի և բոլշևիկների պատճառով մենք տուժում ենք մինչ այսօր, այժմ ինչ պիտի անել, պիտի զորք մտցնել Կովկաս, չթողնել Թուրքիային Հայաստանի դեմ պատերազմի, հաջորդը Ղրիմն է։